Մոնիս 20-ին հայ ժողովուրդը պետք է տա զինվորի հացը երկար տարիներ գողացած ստահակ գեներալների պատասխանը։ Հունիսի 20-ին հայ ժողովուրդը պետք է տա սեփական երեխաներին, մեր երեխաների 30%-ին անգրագետ դարձրած ստահակ իշխանությունների պատասխանը։ Հունիսի 20-ին հայ ժողովուրդը պետք է տա Հունիսի 20-ին հայ ժողովուրդը եւ Հայաստանի Հանրապետության բոլոր ազնիվ դաշնակցականները պիտի տան դաշնակցական Պողոս Պողոսյանին Պապլավոկի զուգարարում ծեծելով սպանած ստահակի պատասխանը։ Այն դաշնակցականները, որ կքվյարկեն Պողոս Պողոսյանին սպանած ստահակների օգտին, այդ դաշնակցականները իրավունք չունեն կրելու իրենց հերոսական նախնի քաղաքական ուժի անունը և դրոշը, նրանք, որ սովոր են Թուրքիայի դրոշները վառել ազատության հրապարակում ապրիլի 24-ին, այս ընտրություններում դաշնակցական Պողոս Պողոսյանին ծեծելով սպանելու համար, ծեծելով սպանողին ձայն տալով այրելու են համայն հայության առաջ հայ հեղափոխական դաշնակցության դրոշը։ Հունիսի 20-ին հայ ժողովուրդը պետք է տա զինվորի հացը Եվրոպայիկա Մոնտե Կարլոյի կազինոներում մսխած ստահակի պատասխանը։ Եվ ուրեմն հունիսի 20-ին մենք կոչ ենք անում գնալ ընտրական տեղամասեր և քվեարկել մեր օգտին։ Հունիսի 20-ին մենք կոչ ենք անում գնալ ընտրական տեղամասեր և քվեարկել ձեր օգտին, յուրաքանչյուրը ձեր օգտին, ամեն մեկը քո օգտին, քո ընտանիքի օգտին, քո երեխայի օգտին, քո աշխատանքի օգտին, քո իրավունքի օգտին, քո քաղաքացիության օգտին, քո ինքնիշխանության օգտին, եւ հունիսի 20-ին այս քվեաթերթիկը վերցնելով մի նայեք, թե ֆորմալ օրենքի ուժով ինչ անուններ են գրած այս քվեաթերթիկի վրա։ Այս քվեաթերթիկի վրա գրված է համար 3-ի ձեզնից յուրաքանչյուրի անունը, ամեն մեկի տանունը, ձեր երեխաների անունը, ձեր երեխայի ապակայի անունը։ Եվ ուրեմն հունիսի 20-ին